Ոչ թե փակ, այլ ընդարձակ տարած կոմունիստերի դահլիճի փոխարեն քաղաքապետարանի ճեմասրահում։ Երևանի ավականու անդամների մեծ մասը դիմակով է քաղաքապետը, ոչ սոցիալական հերավորությունը պահում է։ Ես բավականին մեծ հերավորության վրա եմ գտնվում բոլորից եւ կարծում եմ չեմ կարող իրենց վարակել, եթե շատ չուզեմ։ Քաղաքապետը կրկնեց իր հորդորը երևանցիներին կոչ անելով մտածել ոչ միայն իրենց, այլև դիմացինի մասին, պահպանել գրված ու չգրված բոլոր կանոնները։ Ինչ որ պահանջվում է պետությունից, ինչ որ պահանջվում է համայնքներից, Երևանի քաղաքապետարանից, մարզպետարաններից, դա ամեն ինչը արվում է, բայց առանց ամեն մի Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասնակցության, բնականաբար մենք արդյունք չենք ունենա։ Ավականու կազմում նորեկներ կան իմ քայլի երկու անդամ, մեկը Պավել Սարգսյանն է Հենրիկ Հարթյանի փոխարեն, մյուսը Ռիփսիմե Հունանյանը մանդատից հրաժարված Արուսիա Քարությունյանի փոխարեն։ Քաղաքապետը կատակում է, նորերին կհասցնեն ճանաչել, երբ դիմակները հանեն։ Մեկ անգամ առանց դիմակով էլ ձեզ մեր երևանցիները կտեսնեն, որ ճանաչեն իրենց նոր ավականը։ Սա ավականու ամենահանդարտ պահն էր Երևանի զարգացման անցած տարվա ծրագրի հաշվետվության քննարկմանը, ընդդիմադիրները հիշեցին 100 ավտոբուսի գնման մրցույթը։ Փետրվարին պետք է հայտարարված լիներ, չկա։ Ճշտում են, խոստումնի չեղավ։ Ինչու չի կատարվել այդ խոստումը, մինչև փետրվար ամսա վերջ ձեռք բերել 100 ավտոբուս։ Մենք արդեն հաջորդ շաբաթվա վերջ մրցույթը կհրապարակենք։ Զուտ միայն տեխնիկական պատճառներով է եղել, քանի որ հնարավորություն չեղավ այդ տեխնիկական էքսպերտներին հյուրընկալել Երևանում։ Ավելի թեժ լեզվակրվի թեմա դարձավ բյուջեի թերակատարումը։ Ընդդիմադիրները պնդում են, որ այս կարգի թերակատարում քաղաքապետարանում երբեք չէր եղել։ Կարևորագույն ծախսային հոդվածներով մենք անգամ ունենք 90%-ի թերակատարում, այսինքն կատարվել է նախատեսված աշխատանքների 10%-ը, եւ արդյոք մտահոգում է ձեզ այս թվերը։ Բնական է, որ այս ցուցանիշը ընդհանուր մոտ 70% է կազմում բյուջեի կատարողականի ծախսերի, եւ հոդվածներ կան, որոնք որ էլ ավելի վատ ցուցանիշներ են, իհարկե չի գոհացնում, Լուսիան Թամը հետաքրքրվում է, թե պաշտոնյաներից գոնե մեկը գրավոր նկատողություն ստացել է ծրագրերը թերի կատարելու համար։ Ես եթե դժգոհություն եմ ունենում կամ ինչ-որ խնդիր եմ ունենում, բոլոր առումներով, անկախ նրանից, սա կատարողականի մասին է, ինչ որ հանձնարարականի սխալ կատարման կամ ինչ որ թերացման մասին, բնականաբար թե բանավոր թե գրավոր, նայած որ դեպքում որը, ստանում են նկատողություն։ Ոնց հասկացա գրավոր, ոնց որ թե չկա սրա հետ կապված։ Պան քաղաքապետ, ես էլ ձեզ եմ բանավոր նկատողություն տալիս, դեղին քարտ, որովհետև սա իսկապես խայտառակ կատարողական է։ Հայկ Մարությանը հունից դուրս եկավ, երբ Խաժակյանը ասֆալտապատումն էլ հիշեց, որը կատարվում է ընդդիմադիրի պնդմամբ առանց գնման մրցույթ հայտարարելու։ Բայց ինչ որ կազմակերպությունները ասֆալտապատում են անում, ենթադրում եմ քաղաքապետարանի համաձայնությամբ, խնդրում եմ այս մասով նշել, ինչ հիմունքներով է սա իրականացվում, հետո այդ մարդկանց աշխատանքներին ինչպես ենք վճարելու, թե ուղղակի գիտենք, որ հետո իրենք են հաղթելու, դրա համար ասել ենք, դու հիմա աշխատանք արա, հետո կանրադառնանք։ Հիմա այդպիսի բաներ չի կարող կատարվել, միգուցե դուք կուզենայիք, որ դուք լինեիք քաղաքապետ եւ այդպիսի բաներ կատարվեր, բայց քանի ես եմ քաղաքապետը, այդպիսի բաներ չի կարող կատարվել։ Ուրեմն դուք անտեղյակ եք, պարոն քաղաքապետ, ձեր կոմունալ վարչության պետին, ում դուք էիք անձամբ բերել այս շենք, ում դուք էիք անձամբ նշանակել, ում հայտարարած մրցույթները դուք էիք հաստատել, եւ ում քրոջ որդին, հիշեցնում եմ ձեզ, հաղթել էր երկու մրցույթ, և դուք ազատել էիք նրան աշխատանքից այն ժամանակ, երբ դա արդեն հասու էր դարձել մամուլին, ուստի մի սրտնեղեք։ Ձեր ասած դեպքում այդ մարդը գրել է դիմում և գնացել է, բայց միևնույն ժամանակ տեղի է ունենում դատախազության կողմից քննություն, որի վերջում պարզ կլինի, թողնենք ամեն ինչը պրոֆեսիոնալներին, օրենքի խախտում եղել է թե ոչ։ Աղա ջան, բարկացած ես։ Դուք արդեն որիորդ անգամ, խնդրում եմ հանրությունն էլ հուսով եմ սա կնկատի եւ կգնահատի, որ դուք անցնում եք ուղղակիորեն թույլատրելի սահմանը։ Իհարկե մենք արդեն սովորել ենք, որ դուք որթե գրել եք այն սկզբունքը, որ լավագույն պաշտպանությունը հարձակումն է, բայց չէ էլի։ Մի արեք այդպես։ Ավականու ԲՀԿ անդամներն էլ գետարի մաքրման վրա կենտրոնացան, դրա համար 38 միլիոն դրամ էր հատկացվել, գետարն էլ կեղտոտ է մնացել։ Այդուհանդերձ մայրաքաղաքի զարգացման ծրագրի կատարողականը ընդունվեց։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։